Եթերում Ստեփան Ավանն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով, բարև ձեզ։ Եվ այսպես աղետների ռիսկերի նվազեցման ուղղված Ստեփան Ավանում մի շարք լայնածավալ աշխատանքներ են իրականացվում, քաղաքը այս հարցում շարունակում է հաջողություններ գրանցել։ Գլոբալ քարոզարշավին միացած շուրջ 3000 քաղաքներից միայն 45-ն են ճանաչվել օրինակելի, իսկ Ստեփան Ավանն այս առումով ԱՊՀ տարածաշրջանում միակն է։ Մի շարք կառույցների ներկայացուցիչներ, ինչպես Հայաստանից, այնպես էլ այլ երկրներից հանդիպում են ունեցել Ստեփան Ավանում, մի շարք քաղաքների ղեկավարների հանձնվել են դարձնենք քաղաքները դիմակայուն, իմ քաղաքը պատրաստվում է գլոբալ քարոզարշավին միանալու հավաստագրեր։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Ստեփան Ավանում տեղի ունեցավ Կենտրոնական Ասիայում և Հարավային Կովկասում քաղաքների դիմակայունության ծրագրի արդյունքների ամփոփումը։ Միջոցառումը նախաձեռնել էին տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը, ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակը և ԱՌՆԱՓ հիմնադրամը։ 2014-ին Ստեփան Ավանը միացել է ՄԱԿ-ի «Դարձնենք քաղաքները դիմակայուն, իմ քաղաքը պատրաստվում է գլոբալ քարոզարշավին»։ Միջազգային և տեղական գործընկերների աջակցությամբ քաղաքում իրականացվում են դիմակայունության մշակույթի ներդրման ու զարգացման ուղղված մի շարք ծրագրեր։ Քարոզարշավը մեկնարկել է 2010 թվականին ՄԱԿ-ի աղետների նվազեցման միջազգային ռազմավարության գրասենյակի և գործընկեր կառույցների համատեղ ջանքերով։ Այն նպատակ ունի հզորացնել տեղական իշխանությունների դերն ու կարողությունները աղետների ռիսկի նվազեցման գործում։ Հայաստանի 18 քաղաք արդեն միացել է այդ քարոզարշավին։ Ստեփան Ավան քաղաքը 2015 թվականի մարտի 14-ից 18-ը Ճապոնիայի Սենդայ քաղաքում տեղի ունեցած 3-րդ համաշխարհային համաժողովին ճանաչվել է օրինակ ելի քաղաք։ Գլոբալ քարոզարշավին միացած շուրջ 3000 քաղաքներից միայն 45-ն են ճանաչվել օրինակելի, իսկ Ստեփան Ավանն այս առումով ԱՊՀ տարածաշրջանում միակն է։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը, ողջունելով հյուրերին, նշեց, որ քաղաքապետարանը պատրաստակամ է գործը բարձր մակարդակով շարունակել, համագործակցել ներգրավված կառույցների հետ։ Վերջինս նաև նշեց, որ արդեն ունեն համագործակցության փորձ այն կազմակերպությունների հետ, որոնք աշխատում են քաղաքներում աղետների ռիսկի նվազեցման ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ այս հանդիպումը կլինի այն աշխատանքների շարունակությունը, որը մենք իրականացնում ենք, և ապագայում այլ քաղաքներ ևս կմիանան մեզ։ Տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Նիկոլայ Գրիգորյանն էլ իր խոսքում մասնավորապես ասաց, որ շատ կարևոր է կառուցել այնպիսի քաղաք, այնպիսի երկիր, որը կլինի զարգացած, ուժեղ, աջող և հնարավորություն կունենա պաշտպանվել ռիսկերից։ Կարևոր է հենց դա էր, որ Հայաստան եկան այս ծրագիրներ, որը Վրաստանում էր իրականացվում, տարբեր քաղաքներ միանում էին և ուսուցում էր իրականացվում, եկան այստեղ Ստեփան Ավան ծանոթանալու Հայաստանի փորձին, ծանոթանալու Ստեփան Ավանի փորձին, թե ինչպես է ընդհանուր ջանքերը տվել արդյունք, և այս նախաձեռնությունները պետք է շարունակվեն։ Ստեփան Ավան քաղաքում միայն անցած տարվա երկրորդ կեսից և այս տարվա սկզբից մինչև այսօր, հա, մոտավորապես խոսքը գնում է 75,000 դոլարի ներդրումների մասին։ Իհարկե, մոտ 15,000 դոլարը դա եղել է քաղաքապետարանի, այսպես ասած, մի մասը ֆինանսական, մի մասը զուտ գործառնական, հա, գործնական տեխնիկայի տրամադրում, աշխատուժ և այլ իր աջակցությունը, բայց մոտավորապես փաստորեն 60-ից 65,000 դոլարի ներդրումներ են եղել, որոնք հիմնականում ուղղված են եղել և կանաչապատ պատման խնդիրներին և հատկապես ուրեմն արևային այդ տաքացուցիչների ներդրման մանկապարտեզներում, հենց ուրեմն տաքացման, ջեռուցման, այսպես ասած, կենտրոնացված համակարգի ստեղծմանը, ինչպես նաև ԵԱՀԿ-ի հետ համատեղ ֆինանսավորման արդյունքում գնահատվել է և մոդելավորվել է Ստեփան Ավան քաղաքի սեսմիկ ռիսկը։ Այստեղ կարևոր էլեմենտ է և կարևոր պայման է այն հանգամանքը, որ Ստեփան Ավանում կա նախ ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի ֆիլիալ, որը ունի և պատրաստում է ուսանող և վերապատրաստման դասընթացներ իրականացնում Երևանի մեր գործընկերների համատեղ, և միևնույն ժամանակ կա լոռե փրկարարական ջոկատը, որը բավականին ակտիվ համագործակցում է և պետական իշխանությունների և մասնավոր կազմակերպությունների, հասարակական կազմակերպությունների հետ, և իհարկե իրենք լինելով կամավոր կարող են աջակցել և մեծ ներուժ ունեն, ասենք, ոչ միայն արձագանքման ոլորտում, այլ նաև համայնքին օգնելու և տարբեր գործընկերների օգնելու ռիսկերի կառավարման գործընթացներում։ Եվ մասնավորապես մեր
մեր կարևոր պայմաններից մեկը, թե մենք ինչու ենք Ստեփանավան քաղաքում սկսել աշխատել եւ առաջի փորձարկումն արել։ Մի պայմանը եղել է քաղաքապետի մոտեցումը, որը առաջարկել է, որ քաղաքը որպես փորձնական քաղաք օգտագործվի եւ ամենայն իր հնարավորություններով աջակցել է, եւ երկրորդ հենց լորը փրկարական ջոկատի եւ այդ մասնագիտական թիմի ներկայությունն է եղել, որտեւ ծրագրի ընթացքում ուսումնասիրությունների գնահատումների առումով բավականին լուրջ ներդրում են ունեցել հենց իրենք։ Եւ կարևոր նախապայմանը եղել նաեւ նախարարության մոտեցումը, որովհետև նախարարությունը իրականում քաղաքային ռիսկերի կառավարմանը մեծ ուշադրություն է դարձնում։ ՄԱԿ-ի մշտական համակարգող Բրեդլի Բուզետոնի կարծիքով Հայաստանը վերջին տարիներին մշակել է բավական ծրագրեր եւ համակարգեր, նպատակ ունենալով ամրապնդել աղետների նկատմամբ իր դիմակայունությունը եւ իրոք դարձել այն երկիրը, որը կարող է այլ երկրների հետ կիսվել ավերիչ աղետների դեմ պայքարի իր փորձով։ And so we at the United Nations and with civil society with the Armenian ստացում եմ, որ մենք տարբեր կազմակերպություններով, ՄԱԿ, Կարմիր խաչ, ուրիշ կազմակերպություններ, ձեր նախարարություններ սկսեցինք, տվեցինք, կարելի ասել, առաջին մղումը, բայց սա պետք է դառնա ինքնաաշխատ, պետք է դառնա ինքնուրույն ինքնակառավարվող եւ երկար զարգացող ինքնուրույն լրիվ ծրագիր։ Հանդիպան ընթացքում ելույթ ունեցան նաեւ ԱՌՆԱՊ հիմնադրամի տնօրեն Մովսես Պողոսյանը, Ժնևում ՄԱԿ-ի ների ռիսկի նվազեցման գրասենյակի կապի ու տեղեկատվության բաժնի ղեկավար Ջերի Վելասկեզը։ Հանդիպան բոլոր մասնակիցները շնորհակալություն հայտնեցին հյուրընկալության համար եւ գոհունակության պարզանագրեցին, որ միջոցառումն օգտակար էր քաղաքների միջև օգտակար փորձի փոխանակման համար։ Միջոցառման վերջում Հայաստանի ու աշխարհի այլ երկրների մի շարք քաղաքների ներկայացուցիչներին հանձնվեցին «Դարձնենք քաղաքները դիմակայուն, իմ քաղաքը պատրաստվում է գլոբալ քարոզարշավին միանալու» հավաստագրեր, իսկ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը արժանացավ հուշանվերի։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Ստեփանավան Նյուզ։ Կրկին պաշտոնական լուր աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Ստեփանավանի քաղաքապետարանում։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանին բաժինների պատասխանատուները ներկայացրել են կատարված աշխատանքների մասին տեղեկություններ եւ ստացել նոր հանձնարարականներ։ Աշխատանքային խորհրդակցության առաջին հատվածում ֆինանսների եւ եկամուտների հաշվառման, հավաքագրման, տուրքերի եւ վճարների գանձման բաժնի պետը ներկայացրեց սեփական եկամուտների հավաքագրման հետ կապված տեղեկություններ։ Ըստ նրա, իրավիճակը վերահսկելի է, քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանին եւս գոհացնում են հավաքագրման ցուցանիշները, սակայն անհրաժեշտություն կա գործընթացը շարունակաբար վերահսկելու։ Քաղաքապետը նաեւ արձանագրեց, որ վճարումները շատ հաճախ կատարվում են ամսվա ավարտին, վերջինիս խոսքով պետք է այնպես անել, որ մուտքեր ապահովեն յուրաքանչյուր շաբաթ։ Տարին ավարտվում է, պետք է պլանից ետ չմնալ, նշեց Ղարակեշիշյանը։ Շաբաթը մի անգամ, երկու անգամ պարտադիր չէ, լուծումներ արել, որ շարժ երևա։ Շարժ երևա, աշխատանք երևա, որտեղ ոնց ած գումարը աշխատանքի արդյունքն է դիտողի։ Այն որ ենթադրենք ծանոթում եք տալի, զանգը մեկ, դենը մեկ, հանդիպը մեկ եւ այլը, դա աշխատանքի արդյունքը չի ցույց տալի։ Ցույց է տալի մենակ անձած գումարը, ոչ Երկրորդ հատվածում անդրադարձ կատարվեց քաղաքում իրականացվող շինարարական աշխատանքներին, քաղաքաշինության, հողօգտագործման, արտակարգ իրավիճակների, տրանսպորտի եւ առևտրի բաժնի պետը տեղեկացրեց, որ որոշակի խնդիրներ կան կապված ջրագծերի փոխման աշխատանքների հետ, որոնք փորձում են համատեղ ջանքերով վերացնել։ Հիմնականը շինարարի հետ այդպես մեծ վթարներ չունենք, կան փոքր չծածկաստեղեր, կան դիտահորեր ջարդված, կան դիտահորեր, որոնք դեռ չեն դրված, նույն այդ քանակությունն էլ իրանք կապահովել։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանն էլ նշեց, որ Ռաֆի եւ երիտասարդական փողոցներում հարթեցման աշխատանքներ կատարելու անհրաժեշտություն կա, հանձնարարեց օր առաջ խնդիրներին լուծում տալ։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ կատարվեց նաեւ սեփականաշնորված հողերին եւ հատկապես այն հողակտորներին, որոնց տերերը այսպես ասած անհայտ են կամ չկան սեփականության վկայականներ։ Քաղաքապետը հանձնարարեց մինչեւ տարեվերջ պարզել նմանատիպ բոլոր խնդիրները եւ տալ լուծումներ։ Անդրադարձ կատարվեց նաեւ քաղաքում տեղի ունեցած միջոցառումներին։ Քաղաքապետը հետաքրքրվեց, արդյոք նախատեսվում է ամփոփիչ միջոցառում Ստեփանավանի 2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք ծրագրի հետ կապված։ Քաղաքապետի խորհրդական Մելանիա Ղազարյանը տեղեկացրեց, որ նախատեսվում է, բացի դա, անհրաժեշտություն կա տեղեկատվական թերթիկներ պատրաստելու կապված տեղի ունեցած միջոցառումների հետ։ Ղարակեշիշյանը այս միտքը հավանության արժանացրեց, վերջինս խորհրդակցության ավարտին հանձնարարեց իմանալ դպրոցներում ինչ խնդիրներ կան եւ որոնց լուծման գործում կարող է քաղաքապետարանը աջակցություն ունենալ։ Քննարկվեցին նաև այլ հարցեր։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուզ։
Հիմա անդրադառնանք քաղաքում տեղի ունեցած մշակութային իրադարձությանը։ Ստեփան Ավանը Հայաստանի երիտասարդական մայրաքաղաք ծրագրի շրջանակներում Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում տեղի ունեցել Պարի փառատոն, որին մասնակցել են մարզի տարբեր համայնքներից ժամանած պարային խմբեր։ Մանրամասները տեսանյութում են։ թվականի երիտասարդական մայրաքաղաքը հերթական անգամ հյուրընկալել էր հանդիսատեսի ու պարարվեստի ներկայացուցիչների մարզի տարբեր անկյուններից։ Պարի միջհամայնքային փառատոնին մասնակցում էին խմբեր Տաշիրից, Բանաձորից, Սարշապետից և Ստեփանավանից։ 7 խմբերի կողմից փառատոնի ընթացքում ներկայացվեց 17 համար։ Ներգրաված էին խմբեր, որոնք իրոք ինչ-որ բան Պարի փառատոնի անցկացումը ավանդական բնույթ է կրում Ստեփանավանում, անգամ հայ վրացական Պարի փառատոն է անցկացվել։ Մշակույթի պալատի տնօրենի խոսքով ավանդույթը շարունակական է լինելու։ Շատ գեղեցիկ փառատոն է, շատ մեծ ոգևորություն, դուք տեսաք, թե ինչ գեղեցիկ պարային համարներով ելույթ ունեցան մեր երեխաները։ Փառատոնի ավարտին Անուշ Ղարաքեշիշյանը քաղաքապետի անունից ողջունեց փառատոնի բոլոր մասնակիցներին, որից հետո միջհամայնքային փառատոնին ակտիվ մասնակցության, պարային արվեստը զարգացնելու, նոր և հետաքրքիր պարացանքով հանդես գալու համար նորակալագրեր հանձնվեցին խմբերի ղեկավարներին։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Շարունակում ենք իսկական լոռու մարզկենտրոնում ամփոփվել է երկի, պարի և ասմունքի լոռումարզային փառատոնը, որին Ստեփանավանը ներկայացնողները արժանացել են մի շարք մրցանակների։ Ինչպես է դիտում քեզ այդ մեղեդին դուք վկայելով հայոց ցավում եք։ Սյոքը սեր ես երկը դուդուկի, ինչպես ես երկուց, Ինչպես անցած շաբաթ տեղեկացրել էինք, Ստեփանավանի մշակութային օջախները քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի աջակցությամբ մասնակցություն են ունեցել երկի, պարի, ասմունքի լորումարզային փառատոնին։ Անցած շաբաթ ամփոփվեցին փառատոնի արդյունքները։ Ստեփանավանը ներկայացնողները մի շարք հաջողություններ են ունեցել լավագույն մասնակցության համար։ Լորումարզպետ Արթուր Նալբանդյանի անունից շնորհակալագրերի են արժանացել Մարգարյանի անվան մշակույթի պալատի ժողովրդական գործիքների նվագարանների համույթի մենակատար Կարեն Մկրտումյանը, խմբի ղեկավար Գարանե Մարիկյանը, ասմունքողներ Նինա Բաղոյանը, Սյուզաննա Թամարյանը, մշակույթի պալատի վոկալ համույթի խմբի ղեկավար Լարիսա Գաբրիելյանը, Բահրամ Այվազյանը և արվեստի դպրոցի սաները։ Այստեղ կարծում եմ, որ ավելի կարևորը երեխաների մասնակցությունը, այլ ոչ թե կոնկրետ հաղթանակները, իսկ երեխաների բարձր տրամադրությունը կարելի է վստահ ասել, որ ապահովված էր։ Ճիշտ է, ամեն անգամ ամեն մրցույթին պատրաստվելիս շատ եմ դժվարանում, չնայած մեծ հաճույքով, ու ցանկանում եմ, որ հաղթանակներս ասմունքի ասպարեզում շարունակական լինեն։ Նշենք նաև, որ փառատոնը կազմակերպվում է լոռումարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի կողմից պետական աջակցություն մշակութային միջոցառումներին ծրագրի շրջանակներում։ Նպատակը ժողովրդական ավանդույթների ու արվեստի պահպանումն է։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Ստեփանավան Նյուս։ Այսքանը Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մասին տեղեկություններ կարող եք ստանալ նաև stepanavan.am քաղաքապետարանի պաշտոնական կայքերից։ Սանցած շաբաթվա Ստեփանավանն է, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։ Thank you.